աշխատակից բժշկի մասնակցություն ոչ թե փոխուրի յուրաքանչյուր աշխատակից ամսական կտրվածքով ձեզ 30-ից 50,000 դուքան կաշակ ոնց ուզում եք բնթակեք ատկատամուծում ու ամսվա վերջ ամուծում ու անգավ նրանից կասա կասա այդ նույն բանի մեխանիզմն է էլի ենթադրում սոնոգրաֆը մամոգրաֆիայի սարքավորումը կա՞ դե ձման Մամոգրաֆիայի հետ կապված է դուք եթե ուղիղ հետևելեք դուք խոսում թե ուղղակի ենթադրում ես ես հարց եմ տալիս մեր որևէ աշխատակից այդպիսի բան ասում ես ես հարց եմ տալիս այո մեզ ասեն այո մի քանի որևէ աշխատակից որ դուք շատ ոչ կորեկտ բառացով բղավոցներով սադրանքներով բախի մտնելով ստեղծելով միջանցելու ձեզ բախենալով մեր մեջի ո՞վ ա բղավում ո՞վ ա բղավում որտեղ է միջը դրամարկը այո դրամարկի միջոցով դրամարկը մեր դրամարկում յուրաքանչյուր աշխատի է խոսում եւ սпасար որը դուրս է չէ պատվերի շրջանակներից հա եւ իրականացնում է չափորոշիչի համաձայն վճարովի դիմումներով պարտավոր է բժիշկը անպայման ծառայությունը կատարել առաջ եթե անհետաձգելի դեպքի ընթացքում քաղաքացին դրամարկում կատարի Եթե դուք դա նալուկ վճարել եք, դուք խորապես սխալվում եք։